Արցախի ժողովրդական արտիստ Հաջի Քարությունյան. Պարոն Հարությունյան, այսօր ինչպես յուրաքանչյուր արցախցի դուք եւս եկել եք վերածննդի հրապարակ եւ ձեր ձայնը բարձրացնել, որ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որն է որպես մտավորական Արցախը հայկական պատմություն ձեր բանաձևը։ Առաջին հերթին ես կցանկանայի, որպես Արցախում ապրող որ արցախցիները ոչ մի ժամանակ ոտը դուրս չդնեն Արցախից։ Այդ ամենից կարևորն է՝ մնալ Արցախում, ամուսնանալ երիտասարդները Արցախում, շատ զավակներ ունենան, Արցախը շինացնել, որպեսզի մենք կարողանանք Արցախը պահել ամբուր ձեռքերի մեջ։ Պարոն Հարությունյան, մենք գիտենք, որ թեև Արցախին եւ Արցախցիները հայ ժողովուրդը երբեք չի կորցնում, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի նախագահի Իլհամալիևը շարունակում է հողորտալ, որ Արցախի ժողովուրդը պետք է հաշվեն, որ նրանք այլևս Ադրբեջանի քաղաքացիներ են։ Դուք որպես Արցախցի ինչպես կպատասխանեք դրան։ Ոչ մի դեպքում Արցախցին չի համակերպվի այն մտքերը, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում, ոչ մի դեպքում։ Ասում են ամանուկին էլ որ հարցնել, ինքը կհրաժարվի դրանից։ Գիտեք ինչի ամենից կարևոր, որ այս 30 տարիների ընթացքում Ադրբեջանում հայատյացություն են սերմանել ժողովրդի մեջ։ Հիմա չեմ հասկանում, ինչպես կարող են հայատյաց ժողովուրդը ապրել մի Սուրբ ժողովուրդ է, այսպես ասեմ, Արցախցին, որովհետև սուրբ է, սրբություն է ինքը։ Այս դրա համար էլ ես գտնում եմ, որ Ադրբեջանի այդ խոսքերը շատ սխալ են, որ այ ժողովուրդը, այսինքն Արցախցին մնա Ադրբեջանի կազմում, իմ կարծիքով չի լինի։ Այլապես, եթե հանկարծ Արցախի բան ստացվի, ուրեմն նշանակում է, որ 15 թվականի եղերնի շարունակությունը լինելու այսօր այստեղ Արցախում, Արցախը լինելու է առանց հայի, Արցախը լինելու է արդեն Ղարաբաղ, ինչպես թուրքերն են ասում, եւ առանց հայի։ Իսկ նրանց նպատակը, միտքը, նրանց ամբողջ ցգտումները հենց բերում են դրան։ Հետադարձ հայացքն ենք 2 տարի անց դեպի Չարաբաստի 44-օրյա պատերազմ։ Ըստ ձեզ ինչու մենք ունեցանք այն, ինչ ունենք այսօր։ Ասում եմ, ինչու ունեցանք, ամենից կարևոր հարցն եք տալիս, եւ ես պատասխանում եմ։ Այն ժամանակ կար հայրենասիրություն, բոլորիս մեջ հայրենասիրության ոգին էր խոսում, այդ դրա համար բռնցված, մեկս մյուսի թիկունքին կանգնած, մենք գնում էինք, պաշտպանում էինք մեր երկիրը, եւ հաղթանակը հաղթանակի հետևից էր, որովհետեւ հայրենասիրության ոգին բարձ էր։ Այ հիմա, այսօր, այստեղ, հենց դրա համար ենք ավակել այստեղ, որ մենք արդեն աղճատվել ենք, բաժանվել ենք, ես մաս-մաս ենք դարել, մասնատվել ենք, եւ այսօր հարկավոր է նորից ու նորից միաբանվենք, որպեսզի կարողանանք այս դժվար վիճակից դուրս գալ։ Որ պահին հայրենասիրությունը այսպես ընկրկեց մեր մեջ։ Այս պատերազմից հետո այս զոհերի բանը, թափած արյունը, հետո գիտեք, շատ կարևոր է, որ այսօր մենք դա շատ կարևոր է, թիկուն կզգանք, բռնցվենք, եւ տեսնում եք, ազգային ժողովներ նույն բանը ասում են, պետք է բռնցվենք, պետք է մի բռունց կազմենք եւ պայքարենք մեր անկախության, ազատության համար։ Իսկ ո՞ւմ հետ եք կապում Արցախը հայկական պահելու, այսպես տեսլականը, հաշվի առնելով արդա մարտահրավերներ, քանի որ արդեն ըստ երևույթի, ըստ այս ամեն ինչի, ուրեմն Հայաստանը ոնց որ թե ձեր է քաշում Արցախից, այդ շատ ցավալի է եւ անտանելի եւ անընդունելի։ Մենք մեր հույսը կապում ենք աստորեն այսօր Ռուսաստանի հետ, ճիշտ ասած։ Ռուս խաղաղապահներն են այսօր մեր հանգիստը պահում, մեր սահմանները աստորեն մեր երիտասարդների հետ միասին իհարկե, բայց նրանք մեր անվտանգության երաշխիքն են այսօր։ Այսինքն Հայաստանի իշխանությունների հետ այլևս հույս չեք կապում։ Ես ճիշտ ասած, անձամբ ես հույս չեմ կապում, գուցե, չգիտեմ, ես քաղաքագետ չեմ, քաղաքականությունով չեմ զբաղվում, բայց այս բոլոր այս ամեն ինչը տանում է դրան։ Արցախյան հանրապետության ազգային ժողովի